Ինչպես որ գիտեք, մի քանի շաբաթ է գխոսենք Քրիստոսի ուսուցումներու մասին, զորս մեզի հանգիստ պիտի տա, բայց անոր համար պետք է մեր միտքը փոխել Քրիստոս, իր ուսուցումները սորվեցնե մեզի եւ մեզի գսե որ երկու հիմնական սխալ ունի թուք մարդը չեք ճանչնար եւ Աստվածը չեք ճանչնար։ Հետևաբար շատ հոգնած եք, շատ հեռնավորված եք սխալ խաղապարներով, դուք ձեր կյանքը շիրակ չեք ապրում։ Եվ սկսանք մենք խոսելու, թե Քրիստոս ինչպես կփոխե մեր միտքը, մեր հասկացությունը մարդու նկատմամբ եւ Աստուծո նկատմամբ։ Եվ անցյալ շաբաթ ցեզի խոսելու սկսա, թե Քրիստոս ինչ տեսակ Աստված քարոզեց, ինչպիսի Աստված ծանոթացուց մեզ է։ Եվ հիմնական երկու տարբերություններու մասին խոսեցա Նիկոդիմոսի օրինակով։ Նիկոդիմոս հրյա վարդապետ ուներ, 70 տարեկանին հասած էր, անկիր գիտեր սուրբ քրությունները, իրենց ծեսերը, ամեն ինչը, եւ ինքը կգարցեր, որ ինքը Աստված կճանչնա։ Եվ Հիսուսի այդ խոսակցության ադեն, Հիսուս անորդացավ եւ ասավ, որ գիտես ասավ, եթե մեկը վերստին չձնի, չի գնար Աստծո արքայության մտնել, եւ այդ մարդը չի գնար ճանչնալ Աստված։ Ուրեմն ճանչնալու մի քանի աստիճաններ կան, չէ՞։ Զորնակ մեկը գնա ասել, որ դրաս պետք է ամուսնանաս, քեզ համար ահավոր աղջիկ կտա։ Անունը Սիլվա է։ Եվ ասիգալ նկարն է։ Հիմա սեր դրան ճանցավ այդ Սիլվան, չէ՞։ Կնանք սևոց ճանցավ, անունը կիդե, ինչի գնումանի երեսը կիդե, դարիքը կիդե, պաներմը կիդե, բայց մենք կնանք սև որ իրապես սեր դղան զանոտ է Սիլվայի, ճանցած է։ Հետո, ինչ կնես, պետք է զանոթանակ, ուրեմն ընտանիքները կողքովի գուկան եւ աղջիկ տեսին գերտցվի, ուրեմն գտեսնե ծերդուրան Սիլվայի մասին։ Հիմա գտեսնե, ճանցավ, չէ, ծանոթացավ։ Հիմա նկարով չի գիտեր, անունով չի գիտեր, բայց նաեւ գիտեր, իր էությամբ գիտեր, իր ցայնը դլսե։ Բայց Սիլվան իրապես ճանցավ, այո, ճանցավ, բայց դադավին ինչ պետք է լա, միասին թուրս ելեն, կան, խոսկապլա, նշանու գլա, եւ այս բոլորի մեջ այդ ծանոթությունը ինչ գլա, կընթանա, կհարաչանա, հետո գամուստանան, գնանք սել, որ հիմա ճանցավ Սիլվան, գնանք սել, ուրեմն դրամը երկա իր հոր գսե, որ հայրի գսե, որոս մշակույթներ կան եղեր, հոնդե ամուսիններ առանց ճանչնալու ամուսնանան եղեր։ Մինչև ամուսնանան իրենց ամուսինները չէին ճանչնան եղեր։ Դրաս գսե, աշխարհի բոլոր ամուսնությունները այդպես են արդեն, մինչև ամուսնանան չեն ճանչնել իրար։ Ուրեմն, երբ որ ամուսնանան, տարիներ կանցնի, զավակներ ունենան, հետո կճանչնան իրար։ Նայեցեք ճանչնալու որքան աստիճաններ կան, չէ՞։ Նույնը Աստուծո մասին է։ Պետք մենք մեր քաղաքի փողոցների Երևանը մարդոց հարցնենք եւ ասենք որ Աստված կճանչնաս, հարկավ չէ, ես անաստված չեմ։ 90% հավանաբար պիտի ասեմ, որ ես հավատացյալ եմ, ես Աստված կճանչնամ, անաստված չեմ ես։ Շիրակ է, անիգա Աստված ճանչնալու մագարտակ ունե։ Հետո մեկը սուքիկ արնեև գարթա, նորեն Աստված գրնա ճանչնալ, ասիգա Աստծո ճանչնալու մագարտակ ունե,
Հետո աղոթելու սկսի, Աստծո հետ ժամանակ անցնե, ասիգե Աստված ճանաչողություն է, ծոմփուն է, բախբուն է, Աստծո մասին զրուցի, Աստծո մասին քիրքեր գարտա, Աստծո մասին փաստախոսություն դա, Աստծո մասին քարոզ դա, այս բոլորը Աստված ճանչնալու մագարտակներ են։ Բայց դեր Հիսուս կխոսի այդ հիմնական դարբերության մասին, հիմնական դարբերության մասին, այսինքն այդ աղջիկներին նկարը տեսնելու և ամուսնանալու և զավակ ունենալու այդ տարբեր մագարտակներու մասին։ Ուրեմն դեր Հիսուս կսե որ կարելի է Աստված այնպես ճանչնալ, որ դուք ծեր միտքեն անգամ չգրնար անցնիլանիրա, որովհետև ընդհանրապես դուք Աստծո մասին երբ որ կմտածեք, ընդհանրապես ցած մագարտակներու ճանաչողության մասին կմտածեք։ Ծեր միտքեն երբեք չանցնիր, որ դուք Աստծո հետ շատ խորուն հարաբերություն կգնաք մշակել և շատ տարբեր կգնաք ճանչնալ Աստված և այդ ճանաչողության ճամփանալ և որ Աստված ծեր մեջը կմտնե Աստծո հոգին գուքա ծեր մեջը կփնագի որպես տաճար ներսեն գուքա Ուրեմն դեր Հիսուս խոսեցավ այն Աստծո մասին, որ գրնակալ մեզի հետ ապրիլ, մեր հոգի մեջ ապրիլ։ Բայց որ մենք ասիգա գխոսինք, դակավին ասիգա որպես քիրություն գրնամնալ։ Դրաս այս աղջիկա հետ գրնաս ամուսնանալ։ Այո, կարելություն մնա։ Հետևաբար, Աստված գրնա մտնել մեր մեջը, Աստված գրնա փնագիր մեր մեջը, Աստված գրնա մեզի հետ ուլալ, այս գարելությունն է։ Մարդոց մեծամասնությունը կմնան գրոնական մագարտակի վրա, առանց հոգևոր մագարտակին բարձրանալու։ Ինչ է դարբերությունը, նայեցեք գարտանք Հովաննու ավետարանի 7-րդ գլուխը Հիսուս ամեն ծադիկին դաջար գերտար, ուրեմն քրիական դոմ մներ ծադիկը նաև և շապատներ գտևել և հետո 100,000-ավոր մարդ կհավատել, դաջարին շուրջը գտարնային, զոհեր գմորտեին, 1000 հոգինոց երջախում կար, աշխարի ամեն դեղեն ուղտավորներ ուկային, քեեցիկ տաջարեր, քարերը կպայլեին, քմպետի ոսկի են շինված էր, 7000 քահանա գծարայեր, քանյակ 7000, ուրեմն զորավոր ինչ կա, գրոնական երևույթ կա, չէ, այս է գրոնքը դսես, ավելի պարավորը չգրնարում կա, բայց Հիսուս այդ բոլորում ներգա գրլա, հետո ժողովուրդը գտիդե, կնայի իրենց երեսները գախ, հոգներ են, իրենց ոտքեր հոգները, մեջքը հոգները, հիմա դոնը գիտի ավարդի, և Հիսուս կնայի, որ ոչ մեկ բան չէ փոխված այս մարդուց կյանքի մեջ։ Եկած են, Աստված բաշտած են, ամեն ինչ ուրեր են Աստուծո համար, իրենց ներիքը, իրենց տարիք ամեն ինչը դվեր են, բայց ինչպես եկեր են բարավ, այդպես կերտան։ Գրոնք ստացած են, գրոնական համբրած են։ Եվ ասոր վրա Հիսուս կելլե և դոնի վերջին մեծ օրում Հիսուս կանգնած էր, աղաղագեց և ասեց. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ կա և խմե։ Ինձ հավատացողը ինչպես չիրքը ասում է, նրա փորից, նրա ներսից կենդանի ջրերի չեդեր կփոխի։ Սա ասեց այն հոգու համար, որ ընդունելու էին նրա հավատացողները, որովհետև թեր Սուրբ Հոգին դրված չէր, որովհետև Հիսուսը թեր փառավորված չէր։ Ուրեմն Հիսուս ինչ կսե այս ժողովրդին, կսե որ գա տարբեր տեսակի ապրում, եթե մեկը ինձ հավատա, կյանք կա ներսից,
Կյանք կա, չուրերի աղբյուրներ կփոխի իր մեջից, նոր կյանք ունենա։ Այդ չուրի մասին, որ կխոսի Հիսուս, ինչ է եղել, հոգիի մասին, Աստուծո հոգիի մասին, Սուրբ հոգիի մասին է, որ Հիսուս կխոսի։ Ուրեմն, մենք պետք է շատ լավ հասկանանք, կարելի է մենք հավատացյալ ուլանք այդ հրյաներու վես, և կարելի է մեր մեջը կենդանի չուրերու աղբյուրը չի լինի։ Մենք կրոնական ուլանք, մենք կրոնավոր ուլանք, քահանա վարդապետ ուլանք, մենք հավատացյալ ուլանք, մեր հավատքի պետքերը դերը պերենք, այդ կարելի է այդ հոգին մեր մեջը չբուլբուլա, չհորթի, չփխի և մեզի կյանք չտա։ Ուրեմն դեր Հիսուս կսե որ մեզը թուք ծեր կյանքի մեջ փամը փոխվի գուզեք, փոխչեք ծեր կյանքան, և շիդակ է, և գսկակ որ ծեր մեջը փամը գչորնա, ամեն որ գչորնա, և գցանցրանա, փամը փոխվի գուզեք ծեր կյանքի մեջ, բայց սխալ դեր գպնդեք անիկա, թուք արդակինի մեջ եղած փոփոխություններով գուզեք հասնիլ անոր։ Կգենակ սերտան մեջ կսեք որ կցանցանամ, պամուդ է, ինչն եմ, վարակուրները փոխեմ։ Խնդիրը վարակուրներ են։ Հայելի մեջ կնայիք, այս հակուստը շատ ինձավ, նոր արնեմ, թերևս կփոխվիմ։ Հերախոսս պուչիչայինը ինձավ, եթե նոր արնեմ, դարտեր վիդուս կամ ես։ Սա օթոն լավ է, ես այդ օթոյի մեջ նստեի, շատ լավ դուլար։ Ամարանոցն եկայի այսպես մեկ երկու ամիս ծովեզերք նստեի, բարգեի արևիններ, շատ լավ կար ինձ, կփոխվեի այս վիդուլար։ Եվ այս կփորձեն մարդիկ հաճախ, երջանկությունը, երանությունը կփնջեն, իրենց այդ չորցած վիճակը ուզեն թարմացնել։ Այդ չեն գիտեր, որ բոլոր թարմացումը, բոլոր նորոգությունը ներսից թուրս կուկա։ Բոլոր մեծնալը ներսից թուրս է։ Ձարը ներսից թուրս, դերև գլա, բուդուկ գլա, բուդուկ գլա, ներսեն թուրս կմեծնա մանուկը։ Եվ երջանկությունն ալ այդպես է։ Փիլիսոփամը գա Արիստոտել իրեն գուքան և գսեմ, որ չդեմ ինչ սենատորը շատ ներվային էր և բժիշկը անորսավ, որ պետք է օտոփոխության երթաս, Եգիպտոս երթաս, անկացած է Եգիպտոս, բայց պամը չէ փոխված։ Փիլիսոփան գսե, որ արգավ չփոխվեր, ինքնալ միասին դարավ անոր համար։ Ինքնալ միասին դարավ։ Ուրեմն, մենք չենք կրնար մեր շուրջը փոխելով, մեր հակուստը փոխելով, մեր ջաշը փոխելով, մեր ընկերները փոխելով, նորոգվի։ Մի քիչ կփոխվենք մենք, բայց հիմնական փոփոխությունը ներսից կուկա։ Ներսից կուկա։ Մարդու մեկը Բարդեզի մեջ պամը կպնդրե, գրացին գուկա, կսե ինչ ես պնդրում, կսե ոսկի լիրա, ոսկի տրամս գործում, կսե անիգա պնդրում եմ Բարդեզում։ Կսե ես հարկես ոգնեմ, Բարդեզում որ գողմը գործում, այդ կողմը, կսե որ Բարդեզի մեջ չեմ գործում ծուսած, դանուս մեջ գործում ծուսի։ Կսե ինչու Բարդեզում կպնդրես, կսե ուստե ավելի լուսավոր է։ Բիդի կտնե, իր միլիոն դարի պնդրե բիդի կտնե, ոչ, հոն չէ գործում ծուսած։ Հիմա, մարդիկ երջանկությունը կպնդրեն, մարդիկ նորոգություն կպնդրեն, ուր կպնդրեն, թուրսը կպնդրեն։ Ինչու ավելի լուսավոր է։ Եվ որ անոնց ուսեց, որ ներսեն է այս նորոգությունը։ Ներսեն միրիկա այդ նորոգությունը, քու ներսիտ պաներ մը բիդի բադահի։ Բայց ներսի բիդի տարնա, ինչ է հոն, մութ է, չէ։
Քանի հոգի ինքնիր հետ իրապես դասվարգյան գրնա կենալ եւ գրնա թիմանալ ինքնիրեն, չէ՞, կցանցնանակ կամ հերուստացույցը կփանակ, կամ մեկումը կզանքեք, կամ գելլեք, ներվային կբդդիկ, պետք է փամ մնեք, պետք է թուրսը լա։ Ուրեմն Տեր Հիսուս կսե որ այնպես, երբ որ դուք Աստված թուրսը կփնտրեք, շատ կփնտրեք, որովհետև թուրսը ինչ որ կփնտրեք Աստված, հավանաբար ձեր գտնելիքի արարածներ կդառնան, Հիմա դաջար գուքակ, չէ՞, եթե Աստված ձեր սիրտին մեջ չեք կդած, ոստե ձեր գտնելիքը մարմար է, արձատ է, տախտակ է, այս քեյցիկ բաներ են, անոնք դիրը գտնեք։ Եվ անոր համար շատ մարդիկ կան գնային, ակսեն, լավ է գսեն, մոմը գվարը գերտա։ Աստված կսե Հիսուս Քրիստոսը, Աստված գուկա ներսից, Աստված գպխի ներսից, և երբ որ գպխի, այնադեն այլևս թուն կին մարդը չես կրնարվա, գպոխվիս, գնորողվիս, նոր արարած կթարնաց, այլևս Աստուծո հետ միասին ապրելու կսկսես։ Այն ինչ որ չորնալու վրա եղած զաղիգը շուր կթապեք, ինչ կլա, մեկերի մեկ ինքսին կգտնե, չէ, ինքսին կթարնա։ Այդպես ալ, Տեր Հիսուս կսե որ ծեր կյանքի բոլոր դխրությունները, ծեր կյանքի բոլոր թշպախտությունները, ծեր կյանքի բոլոր արգածները, բոլոր հիվանդությունները, բոլոր մահերը ուքան, որովհետև դուք քիչ Աստված ունեք։ Աստված քիչ է ծեր կյանքի մեջ, բայց դուք չեք հասկնար։ Դուք կսեք որ չէ հասակս կարճ, այդ է խնդիրը։ Դուք կսեք որ չէ տրամս կարճ, այդ է խնդիրը։ Դուք կսեք որ սա չգա, այդ է խնդիրը։ Հիսուս կսե որ չէ, այդ խնդիրը այդ չէ։ Թուն ստեղծվեցար Աստծո նմանությամբ, թուն ստեղծվեցար որպես մեկը, որ առանց Աստծո միշտ բագասավոր կլինես։ Անորամար Սուրբ Օգոստինոսի գսե, ով դեր գսե, գաոթե, թուն ստեղծեցիր մեզ թուն քեզի համար, և մեր սիրտերում վեղ պատրաստեցիր թուն քեզի համար, և մեր սիրտերը երբեք հանքից պիտի չգտնեն, մինչև որ քեզմով լեցվում։ Հոնդը անորամար շնբազ է։ Մտածեցեք, որ դու մգշինեք ստուկ։ Ամեն ինչ կա հոնդը, աթորներ, սեղաններ, ամեն ինչ, այս հոնդը մարդ չապրիր։ Հիմա, ինչ է այդ դունը։ Իրն բադագը հաչողած չեն։ Հիմա մոմը ինչս էլ է առանց փոցի։ Ինչս էլ է։ Ոչինչ, իրն բադագը իրակոզած չէ։ Հետևաբար մենք շարագամը ունենք և գսե որ ով դեր գսե քեզի չավադացող մարդ չէ։ Ուրեմն իրապես եթե մեկը Աստծո չհավատա, Աստծով լեցված չէ, պակաս է։ Այս լամպուշկաներով ես։ Եթե էլեկտրականություն չկա ինչ է անիգա, որ զատ մնա։ Ուրիշ ոչինչ։ Մարդ չէ առանց Աստծո։ Եվ մենք այդպես ստեղծվեցանք, սկիզբեն Աստծո միտքը այդպես էր, որ Աստված միշտ մեր մեջ ուներ, և ինչ որ ուներ ինքը մեզի հետ փաշներ, իր կյանքը, հավիտենական կյանքը, իր սրբությունը, բայց մենք մեղանչեցինք և այդ կապը խզվեցավ, և այլևս մենք հոգևոր արարած ուրալեն հապրեցանք, մերանք հոգևես, անասնական մագարտակի մեջ ունգանք, և այլևս միայն անասնական էներգիայով գապրինք մենք, անասուններու բես կծնինք և անասուններու բես կմերնինք, բայց Աստված անոր համար չշինեց մարդը, Աստված շինեց որվեցի այդ էլեկտրականությունը միշտ մեր մեջ յուլա։ Միշտ կապված ունանք մենք Աստծո հետ, և ինչ որ Աստծո մեջ կա մեզի անցնի, հավիտենական կյանքը այս է։
Հետևաբար հավիտենական կյանքը սա չէ, մենք պիտի մեռնենք եւ Աստվածամեզի ահավոր այսպես թրախ պիտի տնենք, մենք ալ այդպես պիտի ապրենք, չէ, այդ չէ։ Հավիտենական կյանքը հոս կսկսի, եւ եթե հոստը չսկսիր, երբեք չսկսիր։ Մենք այս մարմինի մեջ վերստին պետք է էլեկտրականության հետ կապ հաստատենք եւ այրով, վարով լամպուշկաներու վերածենք։ Եվ ասիկայա գլա միայն ու միայն Սուրբ Հոգի որ գմտնե մեր մեջը եւ մենք անոր հետ նոր կյանք ունենանք։ Նոր կյանք ունենանք։ Հիմա հարցումը սա է, մենք ինչպես պիտի անցնենք գրոնական կյանքեն հոգևորական կյանք։ Այդ չէ որ երբ որ հոգևորական կյանքի գանցնի գրոնական կյանք այլևս անկարևոր է։ Որոշ մարդիկ այդպես կասեն, այդպես չէ։ Բայց պետք է գրոնական կյանքը մեզի այնպիսի հասունության պետք է հասցնե, որ մենք այլևս միայն գրոնական սիրիկներով, գրոնական օրենքներով չէ, այլ Աստուծո հետ միասին ապրենք, Աստված ճանաչենք։ Ես Իռլանդայի onde մի քիչ ուսում արել, onde կաթոլիկ քահանա միջանցա, ինքը իր մեկ փորձառությունը պատմեց ինձ, սա որ Իռլանդայի քղերեն նեգուն կացի, onde պատարակել եւ այլն, onde եգեցական չկար, ես պատարակեցի, հետո քղի մեծավորին դունը մնաց այդ շերը, արավուրն ացնսա նախաճաշի համար, Խոհանոցեն Գանդիգենը հին լատինական շարական մգերք էր, քեեցիկ ցայնով այդպես, որ այսինքն քահանաները նույնիսկ չեն գիտեր, ուրախացա, հետո նախաճաշին ստեցանք, սի որ դիգին ինչ շարական գերքեիք, սերցայնը այդպես, սրդանց գերքեիք, դիգինը ըսավ որ ես կսավ այդ շարականը գերքեմ զու եփելու համար, խաշելու համար, եթե այդ շարականին 3 տունի երկեմ, զուն քիչ եփած կլա, եթե 5 տունի երկեմն է, կատարյալ եփած կլա։ Հիմա ասիկա շատ տիպիկ է իրականության մեջ։ Մի կարծեք, որ այս եկեղեցի մեջ եղած բոլոր արարողությունները Աստուծո գերտան, կամ Աստուծո համար է իրավես։ Իրավես բոլոր եկող ժողովուրդը Աստուծո համար կան։ Բոլորը մի քիչ այս մակկային մտորումներ կան մեջ։ Երբեմն թուկալ կսկակ, թե սեր մեջի կսկակ, և թե եկեղեցականներու մեջ կսկակ անիք, Ուրեմն պետք է մենք գրոնականեն ավելի խորը պետք է իջնանք, ավելի թափանցենք մենք Աստուծո հետ հբելու, որպեսզի թե մենք կյանք ունենանք և թե Աստուծո կամքը կատարվի մեր մեջ։ Մի աստվածյան գրոնքներու մեջ ինչպես ենք մտքի մի քիչ գրբվածություն կա։ Անիգալ գրոնքի պատմության հետ կապ ունի։ Հիմա նայեցեք սուրբքիկ ունենք, չէ, հիմա եթե ձեզ հարցնեմ, ով գրեց ասիգա, ով գրեց ասիգա, ով գրեց ասիգա, ոստ մատկային չիրեր են, ով գրեց ասիգա, Մարգարեները գրեց, չէ՞։ Ավետարանս Հովաննու, Ավետարանս Մատթեոսի, Եսայի մարգարեի գիրքը, Երեմիա մարգարեի գիրքը, մարգարեներ գրեց։ Բայց եթե մարգարեն գրերը ինքը, մենք ինչ ավադանք մարդուն գրածին, հա, ուրեմն, ինչ կսենք մենք, պատմության մեջ գային մարդիկ, որ սուրբ էին անում, Աստուծո մոտ էին, և Աստված ընտրեց անոնց, և անոնց մեջ մտավ, անոնց ներշնչեց, անոնց խոսեցավ, և անոնք ալ ժողովրդին խոսեցան, և մի քիչ ալ խոստեր գրվեցան։ Եվ այսպես մեր միտքը կպատրաստվի, որ
Աստված խոսեցավ անցյալին, մի քանի մարգարեներ կանոն քրեցին, եւ հիմա մենք պետք է իրենց քրածները գարտանք եւ հետևենք։ Հա? Աստված այդ մարգարեների միջոցով օրենքներ տվավ, մենք անոն հետևենք։ Հիմա ասիկա Նիկոդիմոսի հավատքն էր։ Հա? Ասիկա Նիկոդիմոսի հավատքն է եւ նաեւ շատը քրիստոնյաների հավատքն է։ Քիրքերը քրեր են Սուրբ Հոգիով լեցված մարդիկ եւ մենք պետք է ինչ ունենք իրենց քրածները հետևենք։ Հետևաբար մեզի համար հասանելի եղած միայն ինչ է իրենց քրածն է։ Քրել ուր է Աստված գիտի ուր է։ Ուրեմն Հիսուս եկավ ուսավ, որ սեզի ես խոստում ունեմ։ Թուք ամենքդ մարգարեվի դուլակ։ Ամենուտ խոստում գուդամ, որ թուք մարգարեական այդ հոգիով իրիլեցվես։ Ամենեն փոքրից ամենեն մեծ։ Եթե գհետևիք ինձ։ Հետևաբար Քրիստոսով եկածը այս տարբերությունը։ Ոչ թե գինգդագարանի քիրքերը քիչ էին, նոր գդագարանի եկավ մի քիչ ավելի հաստատացավ քիրքը, Հիսուս անորամատ չեկավ։ Հիսուս քիչ առաջ խոսած այդ կզված կապը միացնելու համար եկավ։ Մենք անասունի մագարտակի վրա ենք, ինչու մեղքի պատճառով, այդ հոգևոր խզումը կար, մեղքին պատիժը ինչ էր, մահ։ Ուրեմն Քրիստոս եկավ, այդ մեղքի պատիժը խաչին վրա գրեց, եւ հարություն արավ, երկինք համբարձավ եւ հոնդեղեն Սուրբ Հոգին ուղարկեց։ Եվ Պենտեկոստեի օրը այդ Սուրբ Հոգին մտնելու սկսավ բարձ մարդոց մեջ, բոլոր Քրիստոսին հավատացողներուն մեջը, եւ այս խոստումն է Քրիստոսին։ Քրիստոս այս հաջողեցավ։ Եթե Քրիստոս ասիկա չհաջողիր, մեկ մարգարե ավելի, մեկ մարգարե բագաս, ինչ է։ Չէ, Քրիստոս ավրված մարդկությունը շուկելու եկավ։ Մեծ բժիշկն է ինքը։ Բայց ամենամեծ խնդիրը մարդու էության մեջ ասում խզվիլն էր։ Այդ կապը, այդ կենսական, այդ կենթանական հոգևոր խոսանքին գդրվիլն էր։ Եվ Հիսուս ասիկա ուծելու համար եկավ։ Եվ երբ որ Խոսք առաքելոցի մեջ կգարտանք Պենտեկոստեի օրը եւ Սուրբ Հոգիով լեցվեցան, օդար լեզուներով կխոսեին եւ ամեն մարդուսին որ ինչ է այս երևույթը։ Եվ Պետրոս Արաքյալը այդ երևույթի մասին խոսեցավ Հովել մարգարեի մարգարեությամբ։ Ուրեմն Հովել մարգարեն 500 տարի առաջ արդեն մարգարեություն ուրացար Քրիստոսը։ Հովել մարգարեի ցերկովն ասված է եւ գլինի վերջին օրերում ասում է Աստված, որ իմ հոգուց գտապեմ ամեն մարմնի վրա եւ ծեր որդիները եւ ծեր աղջիկները գմարգարեանան եւ ծեր երիտասարդները դեսիկներ կդեսնեն եւ ծեր ձերերը երազներ կդեսնեն եւ իմ զարաների վրա եւ իմ աղախինների վրա այն օրերում իմ հոգուց գտապեմ եւ գմարգարեանան եւ նշաններ կդամ վերևը երկնքում եւ նշաններ ներքևը երկրում արյուն եւ գրակ եւ ձխի մարախուկ արեքագը խավար կդառնա եւ լուսին արյուն դիրոջ մեծ եւ երևելու օրը թեր չեկած եւ գլինի ամեն ով որ դիրոջ անունը կգանչե կփրկվի Ուրեմն Հովել մարգարեն այս ասած է։ Ուրեմն Հովել մարգարեն ինչ կսե, ես մարգարե եմ կսե, այս Աստված կսե, որ ով պիտի կա, այս մարգարեական շնորհքը բոլորին վրա պիտի թափվի, բոլորին պիտի դրվի այս մարգարեական շնորհքը։ Այսինքն ես մարգարեի պես գրնամ իմ մեջս Աստծո հետ հարաբերություն հաստատել։ Եվ այդ շնորհքը սիրելիներ եկեղեցի մեջ է Պենտեկոստեին վեր։ Եվ ամեն մգուտությամբ մենք կստանանք այդ հոգին։ Կծնենք եւ այդ հոգին գուքա մեզ հետ կապ կհաստատի։ Հիմա
Հիմա բիդուսեք, որ շատ լավ ես մգրդվեր եմ, իմ մեջ համը չեմ ուսկար ես, համը չգա, այդպես մարգարե և այլնալ չեմ ես։ Հիմա, սիրելիներ, և որ այս մարգարեություն գարթանք, հայտնի է, որ ասիկա ինչի համար է, վերջին օրերու համար է, վերջին օրերը գսե այս իդուլա, հատուկ երևություն է։ Ուրեմն Պենտեկոստեի այդ առաջին եկեղեցին հատուկ ժամանակներ, որ քրիստոնեությունը պիտի ծագեր և Սուրբ Հոգին տապվեցավ։ Եվ նման երևույթը Քրիստոսի և որ քալը մոդենա, նման երևույթը պիտի երևի երկինքի մեջ, այսինքն շատ երևերի գետ։ Իսկ Սուրբ Հոգիի ներկայության թուն նշանները դեսիկներ տեսնել, ցայններ նսել և այլն չեն։ Պողոս առաքյալը, որ ուներ այդ բոլորը, Սուրբ Հոգիի այդ լեցունությունը, Գաղատացված նամակին մեջ գսե, որ Սուրբ Հոգիի բդուները, որ մեկում մեջ Սուրբ Հոգին գա և Սուրբ Հոգի շարժման մեջ է, ինքը մի քիչ դատեր կմտածե։ Սա բես կսե։ Բայց հոգու բդուղն է, սեր, ուրախություն, խաղաղություն, երկայնամտություն, քաղցրություն, փարություն, հավատք, հեզություն, ժուժգալություն։ Այսպիսիների թեմ օրենք չկա, բայց նրանք, որ Քրիստոսին են, իրանց մարմինը խաչ անեցին գիրքերով և ցանկություններով միասին։ Եթե հոգով ենք ապրում, հոգով վարվինք, սնապած չլինինք իրար կրկվելով և իրար վրա նախանցելով։ Ուրեմն, ոստե Պողոս առաքյալը Սուրբ Հոգիի բդուղները գտնե այն ինչ, որ մենք քնական մարդեղությամբ կարող չենք։ Հոգին այդ կն է, անցյալ շաբաթ ոստե եղողներուն ես հոգիի սահմանումը դրվում, կհիշեք հոգին ինչ է, ինչ հոգին? Սև դվող, սևավորող կենթանության ուժ։ Եթե այդ սև դվող կենթանական ուժ չլա, ոչ մեկ բանալ գոյություն չունենար։ Ուրեմն զարի հոգին ինչ է, այն ինչ որ զարին սև գուդա, խնձորի զար գտածն է և կենթանություն գուդա, այդ է զարի հոգին։ Գադույու հոգին ինչ է, այն ինչ որ գադու գտածն է և անոր կենթանություն գուդա։ Հիմա Աստված մեզ այնպիսի օրենքներ կսպասե, որ մենք մեր քնական գերբով կարող չենք ունել։ Կսե որ թշնամիտ պիտի սիրես, միշտ պիտի սիրես, Աստված պիտի սիրես, երկուշաբի գունից նույնություն պիտի դաս մեկը, Աստված կսե մեզի, որ շարունակ պիտի աղոթեք, այսինքն երբ որ մենք կգարտանք այս բաները կսենք, որ ես ինչպես գնամ այս բաները, այս բաները ինձ համար չէ։ Եվ շիդագ է այս, հիմա ես Շեքսպիրի պես թադերախաղեր չեմ գրնար կրել, չէ՞։ Կամ ես Այնշտայնի պես, ինչպես ասենք, մեծ թուդեր չեմ գրնարներ։ Բայց եթե Շեքսպիրը հոգինին մեջս մտնե, գրնայի ուներ։ Այնշտայնը հոգին եթե մեջս մտնե, այնատեն կարելի է ես Այնշտայնի պես։ Ուրեմն, Աստված մեզ այնպիսի բաներ գրնա դուզե, որ միայն ինքը գրնա անել։ Եթե մեր մեջը մտնե։ Եթե իր հոգին մտնե մեր մեջը, ուրեմն հոնդե կգազմագերբե այդ հոգին, կստեղծե նոր մարդ, քրիստոնյան կստեղծե, Քրիստոսը կստեղծե մեր մեջը։ Հասկացաք։
ուրեմն Սուրբ Հոգի նպատակը մեր մեջ կալ եւ զարի պես բուդու դալ, այս անորամար պետք է սերմի ինա, Քրիստոս խոսեցած շարունակ, չէ սերմի մասին, ասված, սերմի պետք է ինա, պետք է մեծնա, պետք է առաջ սիրտա, գանանչի, հետո դերևներ եւ հետո բուդուներ, այս Սուրբ Հոգի նպատակը մեր մեջ է, այս քնական մարդը վերածել է Աստուծո որդի, մեծ բան է, չէ՞, բայց Սուրբ Հոգին այս պիտոն է, ան որ մգրդված է եւ իր մգրդության հավատարիմ է, ի վերջո ինքը կամ այս աշխարհի մեջ շատ քիչերուն, բայց անպայման հավիտենական կյանքի մեջ այդ Սուրբ Հոգին ոչ մեկ բնական մարդ թշնամին չգրնար սիրել, բնական մարդը գսիրե իր բարեկամը թշնամինալ գադ է, միայն եթե Սուրբ Հոգի գա, այդ սևավորող կենթանական ուժ, որ Աստուծո պատկեր կստեղծե քո մեջդ, այն գնացել է թշնամին, խաչին վրա իր խաչողներուն գնայի եւ անոնց կցալի, եւ անոնց համար գաղոտ, ով սեները անոնց, որովհետեւ չեն գիտեր խեղճերը, թե ինչ են անում, Քրիստոս գնացել է իր թշնամին, որովհետև իր մեջը շարժողին չէ, Աստուծո Հոգին է, Աստված է, հետևաբար Քրիստոս նույն Հոգին կխոստանա մեր մեջը կա, որովհետև այն բաները, որ մենք չենք կարող ունել, այն բաները, որ չենք գնար ունել եւ Աստուծո հաճելի չենք գնար դառնալ, կարողանանք անել, կարող դարձնել մեզ անել։ Ուրեմն, սիրելիներ, Մարգարեության շնորհքը, որ Սուրբ Հոգին գուքա մեր մեջ, անպայման դեսիկներ տեսնել, ապակայի մասին բաներ տեսնել չեն։ Այդ բաները շատ մարգարեներ գործանվեցան։ Քութան Իսկարիովտացին ուներ այդ շնորհքը։ Հիսուս անոր իշխանություն տված էր թևեր հանելու, հիվանդներ բժշկելու եւ գներ այդ բաները։ Այս գործանվեցավ։ Սուրբ Հոգին մեր մեջ գուցե ինքնաբերաբար աճի, մեծնալ, բայց իր դերը չգնալ, կփոխվի եւ կփոխե։ Հիսուս խոսքն ասավ, դիտի հիշեք, նոր քինին ստավ, նոր դիգերուն մեջ կտրվի, եթե նոր քինին քին դիգերու մեջ տնեք, ինչ կնե կբայթեցնե և քինին կթապվի։ Հիմա նոր քինին Աստուծո Հոգին է։ Դիգը մենք ենք, այս մեր միսերեն մարմինն է, դիգը կիրեք ինչ է, քինին հին ժամանակները շիշերու մեջ չէին տներ։ Գաշի է շինված, ոչխարի գաշի են շինված, թուններու այ բարգերու մեջ կտրվեր, կգրվեի, և հետո քինը գտարնալ այդ խաղողի թուրը, բայց և որ քինը գտարնալ այդ խերմանթացոնը ադեն քինին ինչ կլա գնտլայն է, և նոր գաշի է, անոր հետինասին ինչ կլա գնտլայն, ինքել չգա, հետո այդ քինին գբարվեն, այդ տիգը գչորանա, եթե անոր մեջը քինի չէ, նոր քինի եթե տնես, այդ ընտլայնակցումին չի կիմանար, ինչ կնե այդ գբայt։ Հիմա Իսուս այս արագը բատնեց, այս Սուրբ Հոգիի մասին է։ Սուրբ Հոգին գուկա, մեր մեջը գմուտն է, մենք դիգ ենք, մեր կյանքը քին դիգ է, և Սուրբ Հոգին կսկսի շարժելու մեր մեջը, գներ շունչ է։ Մեր միտքին մեջ Աստծո խոսքերը գտերը, մեր խիճը կշարժը, գսե որ այս պիտի ունես, այդ պիտի ունես, այդ պետք է ունես։ Եթե մենք պատասխան կտանք Սուրբ Հոգի այդ շարժումներուն, այնատեն այդ Սուրբ Հոգին մեր մեջը կփոխվի, քինի կվերածվի, կգանուշանա։ Բայց եթե մենք չիմանանք մեր գամագորությամբ, մեր սխալ գամքով, չիմանանք Սուրբ Հոգի այդ փոխելու, մեզի փոխելու պրոսեսին, այնատեն կսկսի Սուրբ Հոգին դուրս թափվելու և օգուտ չենք ունենալ, և հետո մենք կդառնանք քին դիգերուն։ Կուկանք, պաշտամուն կգադարենք, բան գանենք, ասենք որ հաճուկ չեմ արներ, եկեցի եթալ չեմ ուզեր, Սուրբ Կիրկար տալ չեմ ուզեր, աղոթել չկար մեջս, մարդու երես տեսնել չեմ ուզեր։ Ինչու, որովհետև անպայման Սուրբ Հոգի քեզ մեզ փամը գուզե,
Քումեջի փամը փոխել գուզե, բայց քանի որ ազատ կամք դված է քեզի եւ քու կամքով չես համագերվի, այնադեն հոն այդ հագասության մեջ ինչ կլա Սուրբ Հոգին չգրնար աշխարհին։ Սուրբ Հոգի այդ շնորհքը քու մեջդ չաշխատես, որովհետև դու չես արտոնել Սուրբ Հոգի այդ աշխատանքի։ Սիրելիներ, Աստված մեզի կխոստանա Քրիստոսի միջոցով իր էությունը մեզի հետ բաժնելուն։ Սուրբ Հոգիով Աստված ամենեն թանկագին բանը կուտա մեզ։ Իր դարիք ավելի թանկագին բանը չկա այլևս։ Ավելի լավ բանը չունենք մենք, Աստուծո մեր ստանալիք։ Բայց մեկ տարբերությամբ գրոնական միտքը Աստուծո մեկ քալիք նվերները դպրում է։ Հոգևոր միտքը Աստված կգտնվի։ Հասկացաք։ Գրոնական միտքը այն զավակին կնման է, որ խոր կմոտենա ինչ կնամ անգե արնել։ Ինձ մի քիչ օգնե, մի քիչ տրամդա, մի քիչ Հանուն է, եթե դա լավ գվա, եթե չդա մի քիչ կքժդվի։ Ուրեմն գրոնական միտքը կմոտենա Աստուծո, ինչ կստանամ այս Աստուծն է։ Իմ խնդիրներուս ինչպես լուծում կտա։ Ինչպես ինձ կօգնե, որ նորդում մարնեմ ես, ինչպես կօգնե, որ իմ սիրածից տիրանամ ես, ինչպես կօգնե, որ Ամերիկա երթամ ես։ Այս Աստուծո ինչն եմ ես, քանի մոմ վարեմ, որ այս բաները իրականանա։ Ոտքս կցավի, այս Աստված ինչպես կնա փուժել իմ ոտքս։ Գրոնական միտքը այսպես կմոտենա, վատ չէ, չեմ թադաբարդել, այսպես կսկսի։ Այսպես ով մենք կմոտենանք Աստուծո, Աստուծո հետ խոսիր կսորվինք։ Աստված իմ գսես, փորս կցավի ինչ կլաս, բժիշկները պամուչիրին թունի պուժանի կա և այլն, շատ կաղոթես և այդ աղոթքի մեջ Աստուծո կմոտենաս և ուրիշ բաներ կստանաս այդ ցավի մեջ։ Թերևս բժշկությունը կստանաս, բայց բժշկութենեն ավելի Աստուծո հետ հարաբերվելու կսկսես։ Իշտ հոգևոր միտքը կերտա Աստուծո և գսե, որ ով դեր թուն ինձի, թուն քեզի դուր։ Իմ սիրած աղոթներեն ամենեն անուշը սա է։ Սուրբի աղոթն է, գսե, որ ով դեր գսե, քեզի կմոտենամ, եթե թրախտի սիրով, ինձ թրախտ մի ալներ։ Եթե քեզի կմոտենամ թժողքի վախով, ինձ թժողքն է բե։ Բայց եթե քեզի կմոտենամ, քեզի համար, այնադեն դուր ինձ է, քեզ է, որովհետև սիրո բարձրությունը սիրելին է։ Ուրեմն հոգևոր միտքը Աստուծո մոտենալու մեջ կթունե Աստված որպես սիրելի։ Եվ միայն Աստուծո գուզեք Աստուծո համար։ Ինչ որ ալբադահից էր կյանքի մեջ։ Ինչ անեցքներ են, ինչ թժողքներ են, ինչ գրակներ են առանցնիք։ Այս աշխարհի վերապերյալ որքան ացեր աղոթները անընդունելի թարնա։ Եվ դակավին թուք կմոտենաք Աստուծո համար միայն։ Որովհետև ավելանի չկա։ Աստված մեզ աղավոր նվերներ գնա դա, բայց ավելի մեծ նվեր գնալա, որ Աստված ինձին կուտա մեզ, իր հոգին կուտա մեզ։ Եվ սիրելիներ, քարի լուրը այդ է, որ մենք բոլորս ստացանք մգրտությամբ այդ հոգին։ Բայց երբեմն այդ սերմերու վես անուն չեն աճիր, հարմար հողի մեջ չինար, մենք խնանք չենք թարցնել և այդ կպիճանագերտա։ Ուրեմն այդ շնորհքները մեր մեջն է։ Աստված կսպասե։ Դեր Հիսուսի այդ վրճագավոր խոսքը, որ գսե դրան աչև կգենամ և գթագեմ թուրը, եթե մեկը փանա ներս պիտի մտնեմ, անոր հետ միասին գիշերային ընթրիք պիտի ունենք։ Ուրեմն հիմա կացեք ձեր գուները,
ձեր մեջ եղած Սուրբ Հոգիով խոսեցեք եւ ասեք, որ ես քեզի կուզեմ, եկուր եւ փոխելու սկսե իմ կյանքս, թշկող եմ ես կյանքեն, բայց եկուր եւ փոխե, շարժելու սկսի իմ մեջս, փոխե ինձ եւ այդ մարգարեական շնորհքը իմ մեջս ստեղծեց սերը, ուրախությունը, քաղցրությունը, երկայնամուտությունը, հավատքը, ժուժգալությունը ստեղծեց իմ մեջս եւ ես մարդ դառնամ, ճշմարիտ մարդ դառնամ եւ Հիսուսը ասավ ես եկա որպես դուք կյանք ունենաք, ավելի լեցուն կյանք ունենաք եւ այդ միայն կարելի է Սուրբ Հոգիի օգնությունը մենք սկսենք սկալու դուլացո այս զուլալ ծրիբես մեր սիրտի մեջ կնորոքե, կթարմացնե եւ նոր կյանք կա դեր օգնեց ձեր բոլորը սիրելիներ